Խելացի տնտեսությունից միջև թվային փոխակերպում արդեն երրորդ անգամ Երևանում անցկացվող Silicon Mountains միջազգային տեխնոլոգիական գագաթնաժողովում արտասահմանցի և հայփորձագետները քննարկում են Հայաստանի թվայնացման խնդիրները։ Միջոցառման կազմակերպիչը տեղեկատվական և հաղորդակցության տեխնոլոգիաների գործատուների միությունն է։ Շատերը առհասարակ, որ ասում են բիզնեսի փոխակերպում, դա պատկերացնում են պարզապես վեբկայքի ներդնում իրենց բիզնեսում և իրենք արդեն այդ թվային լուրջ ճանապարհի արդեն վերջին են հասնում։ Իրականությունը այդպես չէ։ Թվային փոխակերպումը ենթադրում է, որ իրեն կորպորատիվ կառավարման ամբողջությամբ փոխակերպում, ենթակառուցվածքների նոր մոտեցում, թիմային աշխատանքի և ռեսուրսների գնահատման լրիվ նոր մոտեցում։ Ինչպես թվային տեխնոլոգիաները կիրառել տնտեսության տարբեր ճյուղերում և ստանալ մեծ արդյունք, թվային փոխակերպումը առաջին հերթին մտածելակերպի փոփոխություն է, ասում է Մուսահելյանը։ Մենք այլ շանս չունենք, մենք պետք է գնանք բարձր տեխնոլոգիական և ինժեներական լուծումներ մշակելու և արտահանելու ճանապարհով։ Համաժողովի հատուկ հյուր էստոնական Proud Engineers խորհրդատվական ընկերության տեխնոլոգիական տնօրեն Անդրես Կուտն ընդգծում է, Հայաստանում այսօր թվային տեխնոլոգիաները բուրըն զարգացում են ապրում, սակայն կա օրենսդրական դաշտը հստակեցնելու և համակարգելու խնդիրներ։ Սա արդեն իմ երրորդ այցելությունն է Հայաստան։ Ինժեներական մշակումներն այստեղ շատ որակյալ են արվում։ Ձեր երկրում ինժեներական ծրագրավորման զգալի փորձ կա, որը ես չեմ տեսել այլ երկրներում։ Թվային փոխակերպում կիբերանվտանգություն ֆինտեք առաջին անգամ միջոցառմանն աջակցում է կենտրոնական բանկը։ Ֆինանսական համակարգի թվային տրանսֆորմացիան կարևորագույն ռազմավարական ուղղություն է, և նաև կառավարության հետ որոշակի խաչվող խնդիրներ կան, որոնք համաձայնություն է ձեռք բերվել այդ խնդիրները միասնաբար լուծել ազգային մակարդակով, և մենք կարծում ենք, որ մասնավոր հատվածը շատ կարևոր դերակատարում ունի, պիտի առաջնորդի ես ամբողջ գործընթացը։ Թվայնացման նպատակը քաղաքացիների և բիզնեսի կյանքը բարելավելն է, ընդգծում է կենտրոնական բանկի նախագահի տեղակալը։ Գագաթնաժողովի շրջանակում հայ պաշտոնյաները, ոլորտի առաջատար ընկերությունների ղեկավարները, արտերկրից հրավիրված փորձագետները կքննարկեն թվային տրանսֆորմացիայի հնարավորությունները, թվային լուծումների կիրառումը տարբեր ոլորտներում։ Վրիլ Մկրտչյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։